հասկանում ինչու է ուղիղ եթերս։ Կտրտվում, չեմ հասկանում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Անի Ցոլակ, կմիանաք թե ոչ։ Անի Ցոլակ, կմիանաք թե ոչ։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ սիրելի Անի, սիրելի Ցոլակ, ձեր վրա կա կաթուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդակ, որի պատճառով եղել է բաժանություն, որի պատճառով քանի կա այս նեգատիվը, չի լինի միություն։ Որպեսզի լինի միություն, սիրելի Անի, սիրելի Ցոլակ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր դրանից հետո հնարավոր է, որ լինի միություն։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ ձեր լայքերի, ձեր նվերների, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Մարիամ, 18 տարեկան, կընդունվի համալսարան, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Սիրելի Մարիամ, կա նեգատիվ, որը թույլ չի տա, որ դուք ընդունվեք համալսարան։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր դրանից հետո հնարավոր է և ձեր մասնագիտական ոլորտում, և ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, կլինի խնդիրներ, կլինի պրոբլեմներ։ Էմմա, 46 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էմմայի համար։ Էմմա, 46 տարեկան, անձնական։ Սիրելի Էմմա, կա խնդիրներ։ Ձեր և անձնականն է փակված, ձեր գործնականն էլ է փակված։ Սիրելի Էմմա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ձեր վրա թուղթ ու գիր կա։ Լիլիթ, 39 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Լիլիթ, 39 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Լիլիթ։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր հղիանալու ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և նոր հնարավոր է, որ լինի հղիություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Զինա Վարդան, տուն կունենաք թե ոչ։ Զինա Վարդան, տուն կունենաք թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Զինա Վարդան։ Կա խնդիրներ, սիրելի Զինա, սիրելի Վարդան։ Գիտեք ինչ, սիրելի Զինա, սիրելի Վարդան, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, որը չի թողնում, որ դուք ձեր երազանքներին հասնեք։ Ձեր երազանքը տուն ունենալն է, չի թողնում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, այս նեգատիվից մաքրվեք և ձեր դեմ կբացվի տուն ունենալու հնարավորությունը։ Քանի կա այդ նեգատիվը, չեմ տեսնում, որ դուք հնարավորություն կունենաք տուն ունենալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մարիա Մարատ։ Քայլ կանի, թե ոչ։ Մարիա Մարատ։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մարիայի և Մարատի համար։ Այո, այո, Մարատը քայլ կանի, 100% քայլ կանի։ Ցույց կտա, որ հարաբերությունների մեջ որոշակի քայլ են լինելու։ Անի 36 տարեկան, երբ կաշխատեք։ Անի 36 տարեկան, երբ կաշխատեք։ Կան խնդիրներ, սիրելի Անի, բայց դուք կաշխատեք։ Ճիշտ է, կա խնդիրներ, կա դժվարություններ, կա պրոբլեմներ, բայց որոշակի ժամանակ հետո, սիրելի Անի, դուք հնարավորություն կունենաք աշխատանքի, դուք հնարավորություն կունենաք աշխատանքի։ Անի Արտակ, կմիանաք, թե ոչ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Անի Արտակ, կմիանաք, թե ոչ։ Այո, սիրելի Անի, սիրելի Արտակ, միություն կլինի, միություն կլինի։ Սերոժ Տաթև, երեխա կունենաք, թե ոչ։ Սերոժ Տաթև, երեխա կունենաք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սերոժի և Տաթևի համար։ Այո, սիրելի Սերոժ, սիրելի Տաթև, դուք երեխա կունենաք։ Ձեզանից էլ աշկա լուսանք եմ սպասում, դուք երեխա կունենաք։ Սյուզան, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզանի համար։ Սյուզան, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Սյուզան, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ընդհանրապես ձեզ լավ, բարի ապագա է սպասում։ Ձեր երազանքները կատարվելու են և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ռոբերտ, 30 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ռոբերտի համար։ Ռոբերտ, 30 տարեկան։ Սիրելի Ռոբերտ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, որը փակում է ամուսնության ճանապարհը։ Որպեսզի լինի ամուսնություն, սիրելի Ռոբերտ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի ամուսնություն։ Ռոբերտի վրա շատ ուժեղ մագիա կա, փակված է իր ամուսնության ճանապարհը։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գագիկ, 45 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գագիկի համար։ Գագիկ։ Սիրելի Գագիկ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հասմիկ Ռոմա, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի և Ռոմայի համար։ Հասմիկ Ռոմա, անձնական։ Սիրելի Հասմիկ, սիրելի Ռոմա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և դրանից հետո հնարավոր է, որ լինի անձնական, լինի երջանկություն, լինի հաջողություն։ Ձեր վրա մեծ ուժեղ մագիա կա, որը կքանդի ձեր միությունը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նայիրի, 46 տարեկան, ապան ինչպիսի որոշում կկայացնի։ Նայիրի, 46 տարեկան, ապան ինչպիսի որոշում կկայացնի։ Կա խնդիրներ, սիրելի Նայիրի։ Դուք այդ իրավիճակից դուրս եք գալու հաղթանակով, որոշումը կայացվելու է ի օգուտ ձեզ։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հաջողության հորիզոններ։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Նայիրի, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, ապան էլ լինելու է ի օգուտ ձեզ որոշում կայացնելը։ Արտուր, Սոֆիա, կմիանաք, թե ոչ։ Արտուր, Սոֆիա, կմիանաք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտուր և Սոֆիայի համար։ Արտուր, Սոֆիա։ Սիրելի Արտուր, սիրելի Սոֆիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը բերել է ձեր բաժանությունը։ Քանի կա այս նեգատիվը, միություն, միանալ չեմ տեսնում։ Որպեսզի լինի միություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է լինի միություն։ Օֆելիա, 35 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Օֆելիայի համար։ Օֆելիա, 33 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Օֆելիա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ է կա, պրոբլեմներ էլ կա, սիրելի Օֆելիա, դուք այդ խնդրից, պրոբլեմներից հաջողությամբ դուրս եք գալիս։ Թերմինե, 33 տարեկան, կգնաք այս տարի Ռուսաստան։ Տեսնենք ինչ է ցույց տալիս տիեզերքը մեր սիրելի Թերմինեի համար։ Սիրելի Թերմինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը փակելու է ձեր ճանապարհը, թղթերը ստանալու ճանապարհը, որպեսզի կարողանաք այդ իրավիճակը հաղթահարեք, որպեսզի կարողանաք ձեր թղթերը ստանալ, կարողանաք Ռուսաստան գնալ, կարողանաք ձեր հարցերը լուծել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր ձեր թղթերն է կլինի, ձեր հաջողությունն է կվերականգնվի։ Վիգեն, 46 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վիգենի համար։ Վիգեն, 46 տարեկան։ Սիրելի Վիգեն, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա։ ձեր եւ գործնականն է փակված, եւ անձնականն է փակված, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Արմինե, 25 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե, 25 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Արմինե, եւ ֆինանսական ոլորտում, եւ անձնական ոլորտում, ոնց որ փակված լինի անձնականդ։ Գիտեք ինչ, սիրելի Արմինե, կան խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում ունենալու եք հաղթանակներ, ունենալու եք հաջողություններ։ Լիաննա, 30 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիաննայի համար։ Լիաննա, 30 տարեկան, աշխատանք։ Սիրելի Լիաննա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Այս նեգատիվը եւ ձեր անձնականն է փակում, եւ ֆինանսականն է փակում, որպեսզի լինի աշխատանք, որպեսզի լինի հաջողություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լիաննա, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Կարինե, 19 տարեկան, անձնական։ Կարինե, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Կարինե, 19 տարեկան, անձնական։ Սիրելի Կարինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելիս, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Լիլիա, 28 տարեկան, անձնական։ Լիլիա, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիայի համար։ Լիլիա, անձնական։ Սիրելի Լիլիա, ձեր անձնական ոլորտում եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Օֆելիա Արթուր, անձնական։ Օֆելիա Արթուր, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Օֆելիայի Արթուրի համար։ Սիրելի Օֆելիա, սիրելի Արթուր, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր անձնականը, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Այդ նեգատիվը ամբողջովին փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Ես այսօր ավարտում եմ իմ ուղիղ եթերը, սիրելիներս։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, Ինստագրամում, Կոնտակտում, ֆեյսբուքյան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Եթե ունեք հարազատներ, բարեկամներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի, պայծառատեսի ծառայությունը, իրենց նույնպես տեղյակ պահեք, որ ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, թող իրենք էլ միանան, իրենք էլ իրենց հարցերը տան և իրենք էլ իրենց հարցերի պատասխանը ստանան։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։ Ում որ չկարողացա այսօր պատասխանեմ, կպատասխանեմ հաջորդ շաբաթ կիրակի։ Ցտեսություն։